հաջորդ արտաքին մարտահրավերը Ադրբեջանն է, որի ասացը, եթե շատ կարճ ձևակերպենք, հետևյալն է. Ասում է, դու ինչ ես թողել, ես 30 տարի ապրեմ, ես էլ քեզ չեմ թողելու, որ դու ապրես, ու պիտի վրեժս քեզանից լուծեմ։ Քաղաքական շաբաթը Հայաստանում մեկնարկեց վարչապետ Փաշինյանի այս հայտարարության շուրջ քննարկումներով։ Այն թեզը, որի համաձայն Հայաստանը 3 տասնամյակ Ադրբեջանին օր ու արև չեր տալիս եւ այժմ քաղում է նման պահվածքի պատուգները, Փաշինյանը հնչեցրեց անցած հանգստյան օրերին Հանքավանում, քաղաքացիական պայմանագրի ղեկավար անդամների հետ հերթական հավաքի ժամանակ։ Եվ մենք այս մարտահրավերը պետք է կառավարենք։ Այդ ելույթում, սակայն, Փաշինյանն այդպես էլ չմարամասնեց, թե այդ ինչպես էր Հայաստանը թունավորում ադրբեջանցիների կյանքը, եթե 30 տարիների ընթացքում հարևան երկիրը հաջողացրեց մեր սահմաններից հաշված կիլոմետրերի հեռավորության վրա մի քանի խողովակաշար կառուցել, դրանցով իր նավթն ու գազը արտահանել Եվրոպա, վաստակած գումարներով նորագույն սպառազինություն գնել, բարեփոխել բանակն ու ի վերջո ռազմական ճանապարհով լուծել Ղարաբաղյան հիմնահարցը։ Ռուսաստանը վերցրել է, ես դա պնդում։ Բայց թե ով է մեղավոր Արցախի կորստի եւ Հայաստանի ներկայիս ծանր վիճակի համար, այս հարցի շուրջ քաղաքացիական պայմանագրում կարծես որոշակի տարակարծություններ առկա են։ Փաշինյանի մերձավոր թիմակիցներից մեկը, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն այս շաբաթ մեկ այլ շատ ավելի լայնորեն տարածված վարկած հնչեցրեց, նշելով, թե Արցախի կորստի մեղավորները ռուսներն են։ Ռուսաստանը եկել մեր ձեռից վերցրել է Լեռնային Ղարաբաղ, կամ հայերից վերցրել է Լեռնային Ղարաբաղը եւ վերադարձրել է Ադրբեջանին եւ հետ են գնացել։ Արմեն Գրիգորյանի հայտարարություններին Մոսկվայից հետևած արձագանքները գրեթե ակնթարթային էին։ Ռուսաստանյան արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան նրբանկատությամբ երբեք աչքի չի ընկել։ Չորեքշաբթի օրը նրա հնչեցրած հայտարարությունները, սակայն, առանձնանում էին անգամ նախորդ պնդումների ֆոնին։ Կարծում եմ, որ գոյություն ունեն իրողություններ, որոնք հնարավոր չէ մեկնաբանել, եթե բժշկական կրթություն չունես։ Զախարովայի այս հայտարարությունը պարզ դարձավ, որ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը նաև հիշաչար է։ Եվ ինչպես են այդ մարդուն անվանում։ Սեկրետար Սովետի Բեզապասնստի Արմենիա Արմեն Գրիգորյան։ Хочется вернуть тот тезис, который был придуман с той стороны, возможно, речь идёт просто о какой-то секретарше։ Ուզում եմ իրենց վերադարձնել այն թեզը, որ իրենք էին մտածել, որ երևի խոսքը ինչ-որ քարտուղարուհու մասին է։ Возможно, речь идёт просто о какой-то секретарше։ Հիշեցնեմ, Զախարովայի քարտուղարուհու մասին պնդումը Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի անցած տարվա սեպտեմբերին հնչեցրած հայտարարության արձագանքներ։ Այն ժամանակ Սիմոնյանն այսպես էր արձագանքել Զախարովայի հայտարարություններից մեկին. Ես չեմ պատրաստվում արձագանքել ինչ-որ գերատեսչության, ինչ-որ քարտուղարուհու, որը որ կարծում եմ իմ մակարդակը չէ։ Անցնող շաբաթ եւս Ալեն Սիմոնյանն աչքի ընկավ աղմկալի հայտարարությամբ։ Հունիսի 27-ին Լատվիա կատարած այցի ընթացքում տեղական լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում ազգային ժողովի նախագահը հայտարարում էր, թե մի օր մոտ ապագայում Եվրամիությանն անդամակցելու հարցով հանրակվե ենք ունենալու։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առավել մոտ լինել Եվրամիությանը։ Пару дней назад в нашем парламенте была дискуссия о референдуме, чтобы Армения стала членом ЕС. Я думаю, что когда-нибудь в ближайшем будущем у нас будет этот референдум. Այն նույն ժամերին, երբ Ռիգայում Սիմոնյանը նման հայտարարություններ էր հնչեցնում, քաղաքացիական պայմանագրի բարձրաստիճան մեկ այլ անդամ, ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը, Civilnet-ին տված հարցազրույցում պնդում էր, թե իր ղեկավարած գերատեսչությունը մեջբերում Հայաստանի Եվրամիության անդամակցության սցենարով պլանավորում չի անում։ Իսկ եթե Հայաստանն այնուհանդերձ որոշի Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնել, որքանով ցավոտ կլինի Ռուսաստանի արձագանքը, այս մի հարցից ֆինանսների նախարարը հարցազրույցի ընթացքում ևս չկարողացավ խուսափել։ Շատ տխուր է լինելու վիճակը, եթե Ռուսաստանի հետ առևտրական տնտեսական կապերը կտրվեն։ Դες գիտեք, տխրության մակարդակ գոյություն ունի, եթե մենք հաշվի առնենք, որ Ռուսաստանը Հայաստանի ամենամեծ առևտրական տնտեսական գործընկերն է, 30%-ից ավելին Ռուսաստանի հետ է, ապա կարող ենք պատկերացնել, որ սկզբնական
շոկը կարող է զգալի լինել։ Եվ ինչ կառավարության ներկայացուցիչները եվրոինտեգրման հեռանկարների մասին միմյանցից տարբերվող կարծիքներ են հայտնում, իշխող վերնախավի մեկ այլ հատվածն ակտիվորեն ինտեգրվում է Եվրոին, Եվրո 2024-ին։ Դեռ անցած շաբաթ հայտնի դարձավ, որ կրթության, գիտության և մշակույթի նախարար Ժաննա Անդրեասյանը, բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի նախագահ Սարգիս Հայոցյանն ու ազգային ժողովի կրթության ու մշակույթի մշտական հանձնաժողովի նախագահ ԿՊԱ-ական Սիսակ Գաբրիելյանն աշխատանքային այցով մեկնել են Գերմանիա, ակադեմիական քաղաքի շուրջ քննարկումներ անցկացնելու նպատակով։ Հետաքրքիր զուգադիպությամբ գործուղման մեկնած իշխանականների այցելած բոլոր քաղաքներում, թե Մյունխենում, թե Բեռլինում և թե Լայպցիգում Եվրոպայի առաջնության խաղեր էին անցկացվում։ Այն, որ պատվիրակության անդամները որոշել են համատեղել օգտակարն ու հաճելին, պարզ դարձավ Սիսակ Գաբրիելյանի Facebook-յան գրառումից։ Պատգամավորը հունիսի 21-ին լուսանկար հրապարակեց Լայպցիգի Red Bull Arena մարզադաշտից, որից պարզ դարձավ ակադեմիական քաղաքի շուրջ խիստ հրատապ քննարկումներից ազատ ժամանակ հայաստանցի պաշտոնյաները հասցրել են առնվազն 1 խաղ դիտել Ֆրանսիան Նիդերլանդները։ Այս շաբաթ արդեն Եվրո 2024-ը հյուրընկալող երկիր մեկնեց հայ պատգամավորների մի նոր անհամեմատ ավելի մարդաշատ դեսանտ։ Այս անգամ խոսքը Գերմանիա-Հայաստան բարեկամության խմբի 5 անդամների մասին էր։ Հայաստանցիները, սակայն, անցնող ողջ շաբաթ Եվրոպայի առաջնության դիտորդի դերում էին՝ ի տարբերություն հարևան վրացիների։ Թբիլիսիի հազարավոր բնակիչներ վրացական մայրաքաղաքի կենտրոնական փողոցներ դուրս եկան այն բանից հետո, երբ երկրի ազգային հավաքականը հերթական պատմական հաջողություն արձանագրեց խմբային մրցաշարի վերջին փուլում հաղթելով Պորտուգալիայի հավաքականին և դուրս գալով 1/8 եզրափակիչ։ Հրաստանի ֆուտբոլային հաջողությունները հայաստանցիները հիմնականում ընդունեցին քիչ թե շատ բարի նախանձով, ինչու վրացիները կարողացան իսկ մենք ոչ անընդհատ հնչող այս հարցի փաստարկված պատասխանը, սակայն քչերն էին որոնում։ Եզակի բացառություններից մեկը Հայաստանի ազգային հավաքականի նախկին պաշտպան Ռոբերտ Արզումանյանն էր, որ դեռ մարտին Հունաստանի հանդեպ Վրաստանի տարած որոշիչ հաղթանակից հետո Facebook-ում փորձել էր վերլուծել վրացական ֆուտբոլային հաջողության պատճառները, նրա այս գրառումն անցնող շաբաթ կրկին ակտիվորեն շրջանառվում էր։ Եվ այսպես, ըստ Արզումանյանի, Վրաստանում դեռ 2015-ին ֆուտբոլի աջակցության հիմնադրամ էր ստեղծվել, որն 9 տարում շուրջ $260 միլիոն էր ներդրել այս սպորտաձևի զարգացման մեջ։ Դրա շնորհիվ այսօր Վրաստանում 3 պրոֆեսիոնալ լիգա գոյություն ունի, որոնցում ներկայացված է 32 թիմ 23 բնակավայրերից, իսկ ֆուտբոլի համար երիտասարդ կադրերի գլխավոր մատակարարը Թբիլիսիի Դինամոյի ակադեմիան է, որտեղ ի դեպ մարզիչների աշխատավարձ նստ Ռոբերտ Արզումանյանի հասնում է $1,500։ Բայց եթե ֆուտբոլը մեզ մոտ լավ չի ստացվում, մենք հեծանիվ կքշենք։ Այս շաբաթ Նիկոլ Փաշինյանը հերթական արդեն 5-րդ անգամ հայտնվեց հեծանիվի ղեկին։ Երևանի փողոցներում նրան մի քանի տասնյակ այլ սիրողական մակարդակի հեծանվորդներ էին ուղեկցում, որոնց թվում ի դեպ մամուլի հրապարակումների համաձայն քիչ չէին նաև ոչ այնքան հայտնի ԿՊԱ-ականները։ Քվեարկությամբ որոշել էինք, որ այսօր 27 կիլոմետր պետք է քշենք ու քշեցինք 23.6 կիլոմետր գեցե հեծանիվը։ Հարկ է նկատել, որ Փաշինյանի հեծանվային այս մի շրջայից ի տարբերություն նախորդի անցավ առանց անսպասելի անակնկալների։ Անցած շաբաթ, օրինակ, Փաշինյանենք ստիպված էին եղել մի պահ դադարեցնել իրենց երթը։ Վարչապետի հեծանվորդ ընկերներից մեկը, Երևանի քաղաքապետարանի բաժիններից մեկը ղեկավարող Տարոն Միրոյանը միջադեպը բացատրող տեսանյութ էր հրապարակել գրելով. «Երբ անցնում էինք հաղթանակի կամրջով, նկատեցինք, որ քաղաքացի է անցել վտանգավոր եզրագիծը»։ Հեծանվային շարասյունը կանգնեցրեց և քաղաքացուն մոտեցավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետի հետ զրույցից հետո քաղաքացին վտանգավոր եզրակից անցավ անվտանգ վայր մեջբերման ավարտը։ Լավ հիշողություն ունեցողներն ի դեպ այս միջադեպից անմիջապես հետո նկատեցին գրեթե 10 տարի առաջ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը գրեթե նույն աբովանդակ պատմության մեջ էր հայտնվել։ 2015-ի դեկտեմբերին նա Բոսֆորի նեղուցի վրա գտնվող խոշորագույն կամրջի վրա փրկել էր ինքնասպանության փորձ կատարող մի մարդու։ Ի տարբերություն Փաշինյանի, սակայն, Էրդողանը զրահապատ Մերսեդեսի մեջ էր, այլ ոչ թե հեծանիվի ղեկին։
Ինչ վերաբերում է քաղաքական այս փուլում Նիկոլ Փաշինյանի գլխավոր հանդիմախոսը հանդիսացող Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանին, ապա նրան նախընտրած տրանսպորտային միջոցն այս շաբաթ Զիլ Մագնի Շիբեռնատարն էր։ Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Նուրբաթորը Սյունիք կատարած այցի ընթացքում հենց Զիլով մուտք գործեց մարզի տարածք։ Բագրատ Սրբազանը Սյունիքն անցավ ծայրից ծայր, սկզբում Սիսյանից մինչև Մեղրի, ապա կրկին հարավից հյուսիս, արդեն Վիլիսի ղեկին։ Արքեպիսկոպոսն այցելեց նաև 2022 թվականի սեպտեմբերից ի վեր երեք կողմից ադրբեջանցիներով շրջապատված Ներքին Հանդ։ Այն նույն ժամերին, երբ Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդը Սյունիքի սահմանամերձ գյուղերում էր, Տավուշում մեկնարկում էր Հայբույս 2024 փառատոնը։ Տավուշի մարզպետի աշխատակազմը փառատոնի մեկնարկից մի քանի օր առաջ ազդարարել էր, թե դրա մասնակիցները պատրաստելու են արդեն ավանդական դարձած խաղաղության ամենամեծ բրդուճը՝ լավաշից, հայկական բույսերից և մարի տարբեր տեսակներից։ Նկատեմ միայն, որ խաղաղության գրեթե 60 մետրանոց այս բրդուճը փաթաթում էին ընդամենը մեկ ամիս առաջ հատվածական սահմանազատման հետևանքով երկու կեսի բաժանված կիրանցից 15 կիլոմետրի վրա։